Ժնև ժամանած ռուս և ամերիկացի դիվանագետները մոտ 7 ժամ բանակցել են փորձել փոքրինչ մեղմել վերջին շրջանում պայթյունավտանգ դարձած ռուս-ամերիկյան հարաբերությունները։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Ռյաբկովն ու Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ Վենդի Շերմանը տեսախցիկների առաջ մի քանի րոպե են երևացել, բարևել միմյանց, լուսանկարվել, դրանից հետո լրագրողները դուրս են եկել բանակցությունների սենյակից, թողնելով պատվիրակություններին միայնակ։ Փակ դռների հետևում Միացյալ Նահանգները ժամեր շարունակ պահանջել է Ռուսաստանից զորք չկուտակել Ուկրաինայի սահմանների մոտ, իսկ Ռուսաստանը իր պահանջները մինչև բանակցություններն էր հստակ ձևակերպել։ Արևմուտքը պետք է տա անվտանգային երաշխիքներ և համոզիչ փաստարկներ, որ ՆԱՏՕ-ն չի ընդլայնվի դեպի արևելք ու սպառնալիքներ չի ստեղծի Ռուսաստանի սահմանների համար։ Միացյալ Նահանգները պետք է հրաժարվի տեղադրել ռազմական տեխնիկա Ռուսաստանի սահմանակից եվրոպական երկրներում ու երբեք չդիտարկի Ուկրաինան ՆԱՏՕ մտցնելու հարցը։ Թե ինչ են որոշել կողմերը, պարզ չէ, Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչի խոսքով բանակցությունների սեղանին ռուսական երկու փաստաթուղթ է եղել։ Ռուս-ամերիկյան բանակցությունները Ժնևում Երևանից են սկսել։ Ինչպես երևում է, Ռյաբկովը երեկվա բանակցություններից լավ տրամադրությամբ է դուրս եկել, ասում է, ճիշտ է, բարդ է լինելու, բայց չպետք է ժամանակ կորցնել։ Բանակցությունները բարդ են, դրանք հեշտ չէին էլ կարող լինել, ժամանակ չպետք է կորցնենք։ Ես լավատեսությունս երբեք չեմ կորցնում ու միշտ լավատեսությամբ եմ առաջնորդվում։ Բայց արևմուտքում այդքան էլ լավատես չեն։ Հունվարի 12-ին և 13-ին Բրյուսելում և Վիեննայում էլի բանակցություններ են սպասվում, այս անգամ ՆԱՏՕ-ի և Ռուսաստանի միջև։ Դաշինքի գլխավոր քարտուղարը վստահ է, որ այդ բանակցությունները Ռուսաստանի հետ բոլոր խնդիրները չեն լուծելու, չնայած դրան Ստոլտենբերգն ասում է, հանդիպումն անհրաժեշտ է Եվրոպայում նոր հակամարտություն թույլ չտալու համար։ Գերտերությունների հարաբերությունները սրվեցին նաև տարեսկզբին, երբ Ղազախստանում սկսվեցին արյունալի բախումներ ու ՀԱՊԿ-ը իր խաղաղապահ զորքերն ուղարկեց այդ երկիր։ Վաշինգտոնը ամեն օր դժգոհում է, թե Մոսկվան քիթը խոթել է Ղազախստան ու չի թողում, որ այդ երկիրը ինքնուրույն լուծի իր խնդիրները։ Պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ահազանգում է, թե Ռուսաստանը ուզում է վերածնել խորհրդային միությունը, ավելի մեծացնելով իր ազդեցությունը։ Կարծում եմ, որ նախագահ Պուտինի նպատակներից մեկն է վերակենդանացնել խորհրդային միությունը, դա անընդունելի է։ Բլինքենը բեկումնային շրջադարձ չի սպասում Ռուսաստան արևմուտք բանակցություններից, սակայն հույս ունի, որ կլինեն հարցեր, որտեղ կողմերը կկարողանան ընդհանուր հայտարարի գալ։ Հասմիկ Սերոփյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։